Ողջունում եմ ձեզ բոլորին, սիրելի քույր եղբայրներս։ Այսօր հունվարի 29 է, օրը հինգշաբթի, 2026 թվական։ Տեր օրհնի յուրաքանչյուրին, սիրելիներս, մի պատմություն հիշեցի, որ վերջերս կարդացել եմ, նաև YouTube-ում լսել եմ։ Լինում է մեկ տաքսու վարորդ եղբայր, հավատացյալ եղբայր, որ ինքը աշխատում է, մեքենա է վարում, տաքսի է քշում, եւ իր պատմությունը ուրեմն ասում է, մի հատ ուրեմն ծեր մարդ եկավ նստեց իմ կողքին եւ սկսեց խոսել։ Եվ եղբորը ինչ է պատմում, ասում է այսօր ուրեմն իրիկունը երկնքում գիտես ինչ ա կատարվել։ Եղբայրը ասում է ես ինչ իմանամ ինչ ա կատարվել, ասում է դե լսի։ Հայր Աստվածը շատ ուժեղ բարկացած էր մարդկության վրա, մարդկության չարության, մեղքերի վրա, եւ հրեշտակներին հրամայեց, որ փողերը փչեն, փողերը փչելը դա Հիսուսի հափշտակությունն է լինելու, երբ որ ասում է փողը փչվի, հրամայեց, որ փողերը փչեն, բայց ասում է Հիսուսը արտասվելով լացակումած ընկավ Հայր Աստծո ոտքերը եւ ասեց Տեր, Հայր, մի քիչ էլ համբերի, մի փոքր էլ ժամանակ տուր, ես իրանց համար արուն եմ թափել։ Եվ ասում է Տերը կարծես մի փոքր էլ ժամանակ ավելացրեց որոշված ժամանակի վրա։ Եվ ես այս մարդը նայում է այս ծերունուն, ասում է լավ, բա դու այդ ամեն ինչը որտեղից գիտես, եթե այդ ամեն ինչը երկնքում ա կատարվել։ Ասում է ես այն հրեշտակներից մեկն եմ, որ այդ ամեն ինչին ականատես եմ եղել։ Հիսուսը ասեց գնացեք երկիր եւ պատմեք, գնացեք երկիր եւ ասեք, որ հայրը մի փոքր էլ ա ժամանակ երկարացնում եւ այլևս էլ ժամանակ չի մնում, մի փոքր։ Եվ ասում է այդ մարդը անհետանում է այդ ծերունին, ինքը երկնքի հրեշտակներից մեկն ա լինում, որ ականատես ա լինում այդ ամեն ինչին, եւ երբ որ պատմում է այդ ամեն ինչը, այդ մարդու մեքենայի մեջից անհետանում է, ասում է գնացեք պատմեք բոլորին ու անհետանում է։ Դրա համար սիրելիներս, ես հիշեցի այդ պատմությունը եւ մի անգամից որոշեցի ձայնագրեմ եւ տեղադրեմ խմբում եւ Telegram եւ Messenger եւ WhatsApp, որպեսզի ժողովուրդը լսի եւ սթափվի։ Ժողովուրդ ջան, այլևս չկա ժամանակ, շատ քիչ ա մնացել եւ Տերը գալիս ա, արդեն լսվում ա Տիրոջ ոտնաձայները։ Սթափվեք սիրելիներս, սթափվենք մենք բոլորս։ Եթե որ մտածում եք 1000 տարի եք ապրելու, պլաններ, ծրագրեր, ձեր թանկ ժամանակը տալիս եք աշխարհին, սթափվեք։ Բավական ա, ձեր հոգու փրկության մասին մտածեք, ձեր հարազատների, բարեկամների, որ ապաշխարած չեն, ձեր կողակիցների, որ ապաշխարած չեն, ձեր երեխեքի, ձեր ծնողների։ Այլևս չկա ժամանակ։ Իսկ Տերը հարցնելու ա, մեզանից հարցնելու ա. ուրա քո երեխեն, ուրա քո կինը, ուրա քո ամուսինը, ուրա քո մայրը, ուրա քո հայրը, ուրա քո ընկերը, ուրա քո բարեկամը, ուրա քո հարևանը։ Ինչ ես արել։ Ինչ ես արել, պատմել ես Հիսուսի մասին, ավետարանել ես, պատմել ես բարի լուրը, թե իրանց հետ խեղկատակություն ես արել, իրանց հետ մեկացել ես, իրանց հետ բամփասել ես, դատել ես, Տերը հարցնելու ա բոլորի համար, մեր շրջապատի, մեր ծանոթների,
Ինչ ենք մենք արել, որտեղ մենք պիտի լինենք, բայց որտեղ ենք հիմա։ Սթափվենք, սիրելիներս, այլևս ժամանակ չկա։ Դուք պատկերացնում եք, այն աստիճան հայրը բարկացել է մարդկության մեղքերի եկեղեցու քնած վիճակի վրա, որ հրամայում է, որ հրեշտակները փողերը փչեն, բայց Հիսուս ընկնում է Հայր Աստծու ոտքերը. Հայր, մի փոքր է ժամանակ տուր, Հայր, ժողովուրդը պատրաստ չի, իսկ այդ ժամանակը այսօր տրված է քո պատրաստվելու համար, տրված չի, որ դու զեղությունների մեջ ապրես կյանքդ, ունայնությունների մեջ վատնես թանկ ժամանակդ, տրված է, որ դու շտկվես ու ապաշխարես։ Սիրելի հոգի, Տերը ձեզ օրհնի բոլորին, սիրելիներս, այս կարճ պատմությունը, պատգամը թող սթափեցնելու առիթ լինի, ամեն գաղթ, սառը, անտարբեր վիճակներից սթափվելու և Տիրոջը մոտենալու, կատարյալ ապաշխարելու։ Եղիան ասեց բավական է, 2 ոտի վրա կաղաք։ Եթե որ Եհովան է Աստված, Եհովային պաշտեք, բավական է, և աշխարհ և հավատք չեք կարա, ժողովուրդ, Աստծուն չենք կարա խաբենք, մի ոտը աշխարհ, մի ոտը հավատք, չենք կարա 2 Տիրոջ ծառայենք մեր Հիսուսին, ունայն է աշխարհը, եկել է ամեն բանի վերջը, մոտենանք Աստծուն, ամեն։